Ողջույն։ Ամենքս ունենք գործունեության մեր ոլորտը եւ մեր պատասխանատվության չափը։ Զինվորի գործ օրինակ որն է։ Անձնվիրաբար ծառայել Հայաստանի Հանրապետությանը եւ հանուն հայրենիքի չխնայել կյանքը։ Զինվորի անձնվիրաբար ծառայությունը սկսում է զորամասում կարգուկանոնից։ Երբ զինվորը կանգնում է վաշտի օրապահ, իր պարտականությունը որն է։ Զենքի պահարանների, զինամթերքի, վաշտի գույքի, անձնակազմի անձնական իրերի հսկողությունը։ Եթե պարտականությունը չկատարեց, օրինակ քնեց, ստանում է պատիժ։ Պատիժն էլ նրա համար է, որ էլ չսխալվի։ Կրկնվեց, ավելի խիստ պատիժ է տրվում։ Սպային ավելի մեծ դիրք է, հետևաբար պատասխանատվության ավելի մեծ դաշտ։ Նրանից ավելի է գեներալի, գենշտաբի պետի, պաշտպանության նախարարի, տեղակալների պատասխանատվությունը։ Պաշտոնից պաշտոն պարտականությունները փոխվում են ու մեծանում։ Բայց բոլորի աշխատանքը փոխկապակցված է, որպեսզի օրապահը պարտականությունը նորմալ կատարի, նախարարի պարտավորությունն է նրան ծառայության համար պայմաններ ապահովելը։ Պետք է ոչ զորանոցը լինի հոլիկի նմանությամբ, ոչ էլ սահմանային իրավիճակում նա քնի պազիկների կմախքի մեջ դիրքերում։ Այո, զինվորը երդվում է կյանքը չխնայել հանուն հայրենիքի, բայց երբ զինվորը գնաց պատերազմ, պետք է գերագույն հրամանատարությունը նրա զոհվելու հավանականությունը որքան հնարավոր է փոքրացնի, առաջին հերթին պաշտպանի օդը, որ 44 օրյա պատերազմի նման զոհերի 95%-ը օդաչուների հարվածներից չլինեն։ Ու եթե զինվորը իր թերացման համար պատժվում է, պետք է թերացման համար պատժվի նաև հրամանատարը, հրամանատարի հրամանատարը, գենշտաբի պետ, նախարար ու նրանց հրամանատարը ևս, ամեն մեկը իր սխալի համար։ Չես կարող ասել զինվորը մեղավոր է, որ օրինակ վառարանը վառել է բենզինով, բայց նախարարը մեղավոր չէ, որ զինվորն ապրում է խրճիթում ու վառարանով է տաքանում։ Դավիթ Մանուկյանը որպես գեներալ հայրենիքին ծառայելու իր պարտականությունը կատարել է։ Դավիթ Մանուկյանը, որ հիմա գեր է Ադրբեջանում, գերագույն հրամանատարի գործը նրան հետ բերելն է։ Երբ ասում ես մենք չենք խառնվում, որ չվնասենք, ուրեմն դրանով ասում ես, որ քո պարտականությունը չես կատարում։ Բոլորի նկատմամբ կա այդ պարտականությունը։ Կրկնում եմ, ամենտեղ ու ամեն մեկը ունի իր պատասխանատվության դաշտը, իսկ ամբողջական իշխանություն ունեցողները կրում են նաև ամբողջական պատասխանատվություն։ Բժիշկը երբ մտնում է վիրահատարան ու կյանքի հետ գործ ունի, բազմապատիկ զգուշանում է։ Եթե սխալ վիրահատություն արեց, կեսից քնեց, ինչ-որ բան վատ արեց, հիվանդը մահացավ կամ հաշմանդամություն ձեռք բերեց, բժշկական սխալը ճակատագրական է դառնում։ Եթե մի բժշկի մոտ ձախողումները շատ են եւ ունի բարոյականություն, ասում է չեմ կարող էլ վիրահատարան մտնել։ Հանում է բժշկական խալաթը ու էլ չի մտնում այդ սենյակ, ոչ էլ հիվանդանոց է մտնում, գործնականից անցնում է տեսական ոլորտ։ Դա պատասխանատվություն կրել է։ Չի կարող արդարանալ ասել ես չեմ սխալվել, պարզապես վատ էի քնել, հյուր էի գնացել, ուշ եմ տուն եկել։ Հիվանդին արդարացումներ պետք չեն։ Բայց առողջապահության նախարարը ունի շատ ավելի մեծ պատասխանատվություն։ Պատասխանատու է հազարավոր բժիշկների համար նաև։ Առողջապահության նախարարը նաև պատասխանատու է, որ իմ ու ձեր հաշվին 6 միլիոն դոլարով կառուցված հիվանդանոցը աշխատի, պատասխանատու է, որ իր խոստացած բժշկական ապահովագրությունը գործի դնի, պատասխանատու է, որ փետրվար ամսին պետպատվերը չվերջանա եւ այլ լիքը բաների համար պատասխանատու է։ Չի կարող է սաղ պրավալ տալ, բայց ասել ես լավ նախարար եմ, դրա համար էլ մնում եմ իմ գործին։ Ոչ, դու ուղղակի ԿՊԱ-ական ես, դրա համար ես մնում։ Հասարակական տրանսպորտի վարորդը, որ 50 հոգու տեղավորում է մեծ ավտոբուսի մեջ, պարտավորություն ունի ուղևորին տեղ հասցնել անվնաս, յուրաքանչյուր կանգառում կանգնելով անվնաս տանել հասցնել տեղ։ Եթե ավտոբուսը վթարում է, շուռ է տալիս ու դա անընդհատ է, նրան զրկում են վարորդական իրավունքից, դատում են, բայց ավելի մեծ պարտավորություն, պատասխանատվություն ունի այդ ավտոբուսի վարորդին վարձակալած քաղաքապետը։ Նա չի կարող փախչել իր պատասխանատվությունից։ Փոքր ու միջին բիզնեսմենն ունի պարտավորություն բարեխիղճ աշխատելու, հարկերը ժամանակին վճարելու եւ այլն։
Պետությունը պարտավորություն ունի այնպես անել, որ բիզնեսի կարողություն ունեցողը բիզնես հիմնի, փոքր բիզնեսը զարգանա, դառնա միջին, միջինը մեծ, մեծը հզոր։ Երբ ՓՄԶ ներկայացուցիչները համատարած բողոքում են, որ տեսուչները առիթ են ման գալիս, գլխներին սարքում են ու տուգանում, ուրեմն պետը իր պարտասխանատվության գոտին մոռացել է։ Իշխանությունը իրավունք չունի անընդհատ հարկերով էլ ՓՄԶ-ն տանել վերացման, իսկ նրանք ամեն օր բողոքի ակցիաներում են ասում։ Փաստաբանի պարտականություններից է իր վստահորդի շահերի պատշաճ պաշտպանությունը, բայց այդ կառավարությունը հարկ ու տուրքեր է ավելացնում, այդ վստահորդին զրկում է փաստաբան ունենալու հնարավորությունից։ Խախտվում է սահմանադրությունը, որը յուրաքանչյուրի պաշտպանության իրավունք է նախատեսել։ Եթե կառավարությունը բոլորին քերելով հարկեր է հավաքում, լցնում բյուջե, սուրբ պարտականություն ունի այդ հավաքած գումարները չվատնել համերգ շոուների, թանկ գնումների, շրջագայությունների եւ այլնի վրա։ Մարդիկ լուսին ավելի էժան են թռչում, քան Փաշինյանի պաշտոնյան հարկատուներիս փողերով Ամերիկա։ Երբ ասում ենք, որ բոլորը կրում են պատասխանատվություն, նշանակում է թերացման համար պատժի անխուսափելիություն։ Երբ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահի ղեկավարությամբ հավաքականը պարտությունը ծածկում է մեկ այլ պարտությամբ, պետք է կրի այդ պատասխանատվությունը ու հեռանա, ոչ թե ասի մենք քննարկեցինք, հասկացանք, հունիսին նորից կփորձենք։ Պարոն Մելիք-Բեկյան, մեր հավաքականի վրա հերիք է փորձեր անեք։ Գնացեք մի խուլ տեղ, ակումբ հիմնեք ու հա փորձեք։ Հավաքականում 7 տարի փորձել եք ու չի ստացվել, էլ մի փորձեք։ Բոլորն են իրենց ոլորտներում այդպես փորձում ու ձախողում։ Երեք խոսում է այն մասին, որ քպական իշխանության մեջ ամեն մեկը իր տեղում մի Մելիք-Բեկյան է։ Արտգործնախարարը հաշվետվություն է կարդում, ու միակ շոշափելի բանը, որ ինքը արել է 3.5 տարի նախարար աշխատելով, 2 հատ դեսպանատան գերթանկարժեք շենքերի ձեռքբերումն է, հարկատուներիս հաշվին, Լոնդոնում ու Փարիզում, ու իր համար առանձնատան գնումը Կոտայքի մարզում։ Բացել են դեսպանատներ այնպիսի երկրների հետ, դիվանագիտական կապեր են հաստատել այնպիսի երկրների հետ, որոնց հետ մենք հետաքրքրություն չենք ունեցել 5000-ամյա պատմության եւ ոչ մի փուլում։ Արտգործնախարարի հիմնական գործը այս ընթացքում եղել է Արցախի հարցը, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները, ձախողել է հիմնահատակ, բայց ուր է պատասխանատվությունը։ Իսկ գիտակցում է, այս բոլորը կրկնում եմ, իրար կապված են։ Զինվորը, ՓՄԶ-ն, լրագրողը, պաշտպանության նախարարը, արտաքին գործերի նախարարը, բոլորի աշխատանքը մեկը մյուսի վրա ազդում է։ Ու եթե որևէ մեկը թերանում է, դա ինչ որ պահից բոլորը սկսում են զգալ իրենց մաշկի վրա։ Եթե զինվորը լավ է ծառայում, հրամանատարը ոչ, զինվորը շանս չունի։ Մեզ մոտ միայն ցածր հատվածներում են լավ աշխատում, ներքևներում, իսկ վերևներում վայելում են, միայն վայելք։ Մենք տեսնում ենք, որ բոլոր այն արատավոր բարքերը, որոնց դեմ սրանք բողոքել են, իբր պայքարել են, հիմա բազմապատիկ են։ Ստացվում է նրանք բողոքում էին ոչ թե բարքերի դեմ, թալանի դեմ, կոռուպցիայի դեմ, այլ թալան անելու, կոռուպցիա անելու հնարավորություն ստանալու համար։ Մեր երկրում ամենաբարձր պաշտոնը, ամենամեծ հնարավորությունները եւ հետեւապես ամենամեծ պատասխանատվությունը կրում է երկրի վարչապետը։ Այդ մարդը, բացի այն, որ իր տված որևէ խոստում չի կատարել, պատճառ է հանդիսացել պատերազմի, հայրենիքի կորստի, 5000 զոհի։ Նիկոլ Փաշինյանը, Ժորժ ջան, բոլորին է տեսանելի, հասկանալի, ընկալելի, որ թերացել է, մեղմ եմ ասում։ Բայց պատասխանատվությունը զգալ ու կրելը չկա։ Իսկ այդ ինչու է, որ սպան կրում է պատասխանատվություն իր թերացման համար, բայց վարչապետը չի կրում։ Ինչու։ Նրան ազատողը չկա, պատժողը չկա, օրենքով կա։ Բայց մեզ մոտ այնպես է ստացվել, որ պատժողները ենթարկվում են նրան։ Աբսուրդ է, բայց այդպես է։ Հակասահմանադրական է, բայց այդպես է։ Ոչ մի համակարգ չի աշխատում։ Եթե աշխատեր, բոլոր իրենց արածի համար կկրեին պատասխանատվություն։ Կարճ ասած, քանի դեռ վերևներում բոլորը թերանում են ու ամեն ինչ բարդում ներքևի վրա, կուտակվում է դժգոհություն, որը ի վերջո պայթելու է։ Քաղաքացին այսօր լքված է պետությունից։ Գիտի, որ եթե դարձավ թոշակառու, իշխանությունը պահող չէ իրեն։ Աղքատացավ, իշխանությունը չի օգնի ոտքի կանգնել։ Բիզնես դրեց, իշխանությունն ամեն ինչ անելու է, որ սննկանա։ Գերի ընկավ, իր հետևից գնացող չկա։
Կառավարությունը, ինչպես տեսնում ենք, ոչ իր պարտականությունները կատարում է, ոչ էլ ընկալում է լիարժեք պատասխանատվության չափը։ Պետության հոգսը քաղաքացու վրա է, վայելքները իշխանության։ Իրենց համար իշխանությունը երկրից կարևոր է, պետությունից կարևոր է, անկախությունից կարևոր է։ Իրենց համար ավելի լավ է երևի երկիրը թրքացվի, բայց իրենք մնան պաշտոնի։ Բայց կրկնում եմ, ամբողջական իշխանությունը ենթադրում է ամբողջական պատասխանատվություն, իսկ ձախողումները, այն էլ ողբերգական, մոռացվել չեն կարող։